Հազարամյա պատմության մեջ առաջին անգամ Արցախը հայաթափվեց։ Արցախի ժողովուրդը ենթարկվել էթնիկ զտման, ցեղասպանության, թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից ռուս խաղապահների անգործության, միջազգային հանրության լռության եւ ձեր Նիկոլ Փաշինյան անմիջական մեղսակցության հետևանքով։ Դուք սկզբում ճանաչել եք Արցախն Ադրբեջանի կազմում, հետո իբր սկսել եք բանակցել Արցախի ժողովրդի իրավունքների ու անվտանգության ապահովման համար։ Ապահովեցիք, չապահովեցիք, ավելին, երբ սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը հերթական հարձակումը սանձազերծեց, դուք ձեզ դրել էիք միջազգային դիտորդի տեղ եւ շարքային բյուրոկրատ Եվրոչինովնիկի կեցվածքով, ասես խոսքը Հայաստանի Հանրապետության անձնագիր գրող հայերին չէր վերաբերում, ասացիք Արցախում քաղաքացիական անձանց վտանգ չի սպառնում։ Այն նույն ժամանակահատվածում, երբ մեր հայրենակիցները կապույտ անձնագիր գրող էթնիկ զտման են ենթարկվում, դուք ուղիղ եթերում ասում եք, որ մեր քաղաքացիներին վտանգ չի սպառնում։ Հետո ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում արտաքին գործերի նախարարին է տենց ուղիղ դեմքին ցույց տվեցին, բայց ի՞նչ եք խոսում, ձեր վարչապետն այլ բան է ասում։ Հիմա մենք միջազգային հանրությունից ամբողջ ժողովրդով նեղանում ենք, բա ՄԱԿ-ը չարցանագրեց էթնիկ զտման, բա Միացյալ Նահանգները չասեցին, բա Ռուսաստանը չփահեց, բա հայ ժողովրդին ներկայացնող միակ ներկայացչական այն կետը, ում պետք է դիմել կառավարությունը, չի անում, մենք ումից ինչ ենք ուզում։ Սրանք պատմական արձանագրումներ են։ Պատմության դասագրքերում ինչքան էլ փորձեք բայցեր անել, ստորակետներ դնել, պատասխանատվության բաժինը բոլորի վրա բարդել ու դուք մնաք իբր որևէ բանում չներգրաված անձ, պատմության դասագրքերում գրվելու է, որ Արցախն ընկավ Նիկոլ Փաշինյանի օրոք։ Սա ես երբ որ այս արձանագրումներն անում եմ, այս արձանագրումներն անելիս ես հասկանում եմ, որ Արցախը հետ չենք բերում։ Հա, որ սրանով իրավիճակը չի փոխվում, ավելին դուք ես պատմական ողբեգության ֆոնին ատրճալակը ձեր քունքին չեք դնի, բայց ես ամեն ինչը պետք է պատմության համար արձանագրվի եւ պարտադիր պետք է արձանագրվի։ Ժամանակը։ Ներողություն եմ խնդրում, շարունակեք։ Շարունակեք։ Հիմա էլ ինչ որ անկախության համար շարժում եք սկսել։ Հայաստանի Հանրապետությունը անկախ է եղել, 30 տարի անկախ են եղել եւ դուք միակ մարդն եք, որ մեր անկախությունը հարցականի տակ է դրել։ Դուք մեր անկախության թշնամին եք, ինքնիշխանության թշնամին եք, եւ մեր անկախությունն է, ինքնիշխանությունն է, պետք է փրկել նախ եւ առաջ ձեզանից։ Հարց չկար։ Հարց չկար, չեմ ակնկալում որևէ անդրադարձնեմ։ Ես խնդրեմ հարցին ելույթին կարձագանքի Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետ Նիկոլ Փաշինյանը համեցեք, պան վարչապետ։ Նախ դուք պատմությունը լավ չգիտեք։ Ձեզ պետք է հիշեցնեմ, դուք եք ընտրված ղեկավարտեսը, երբեք չեք ընտրված։ Հաճախ ասեք չմոռանաք։ Եթե ասեք, պան վարչապետ։ Նախ պատմությունը լավ չգիտեք, ասում եք հազարամյա պատմության մեջ Արցախը առաջին անգամ հայաթափվել է, Արցախը առաջին անգամ չի հայաթափվել, եթե պատմությունը մի քիչ իմանայիք, դա չէիք ասի, եւ հետեւաբար արձանագրելով, որ կարող ենք արձանագրել ձեր պատմության չիմացությունը, մնացած հետեւությունները համարում եմ այդ չիմացության հետեւանք։ Արձագանք։ Պատմության չիմացությունից դուք եք խոսում, ամբողջ հայ ժողովուրդ ականատես է եղել ձեր և ցավոք սրտի Իլհամ Ալիև են բանավեճին, որտեղ խայտառակ արձանագրումներ եք ունեցել Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի պատմության վերաբերյալ, գոնե դուք մի ասեք։ Ես հիմա ձեզ նայում եմ ու իսկապես ինձ մոտ հարց է առաջանում, ձեր ոգին փառավորված է այս իրականությամբ։ Դուք չեք հասկանում, որ մեզանից յուրաքանչյուր ու հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ ձեզանից բան պահանջելու ունի, ինչից եք նեղվում։ Լավ եք սկում հիմա Արցախը չլինելով, թոթափեցիք այդ բեռը։ Հիմա ամբողջ աշխարհին եք թշնամի դարձել, երկու թշնամին հերիք չէր, մի հատ էլ թշնամի եք ձեռք բերում, անոնը դնելով անկախության են գնում։ Միակ մարդը, որ մեր անկախությանը հարցականի տակ է դրել, դա դուք եք։ Եթե չեք հավատում, եկեք ես ձեզ տանեմ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Կապան համայնքի ներքին հանդ գյուղ։ Երեք կողմից շրջապատված է թշնամիներով, ջրի բոլոր աղբյուրները մեն ճշնամու վերահսկողության տակ, մարդիկ սեփական երեխաների ու ծնողների գերեզման չեն կարողանում գնալ։ Սա այն անկախությունն է, որ դուք եք վերել մեր ժողովրդին։ Լավ, հերիք չեց Սյունիքին մարզին, Կապանին, ստեղ ընդեղին հղում անեք, էլի։ Ասենք այդ հղումների բանն էլ տեսանք, ճակատագիրն էլ տեսանք։ Այդ որ ասում եք, բան դե ապացուցեք, ապացուցեցինք։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի թալանը
ապացուցեցինք, հիմնավորեցինք։ Դուք ձեզ այնպես փառավորված եք զգում, որ այդ կոպեկների հետևից եկել եք հայտնվել այս դահլիճում ու բաներ եք խոսում, հիստերիկ կրիզի նոպաներ եք ցույց տալիս։ Դուք ուրեմն մյուս անգամ եկեք, ձեզ տանեմ, էսա կասեի, հա, դուք հանգստացեք, մյուս անգամ այդ բառապաշարով չկրկնեք։ Ինչ որ պետք է, ինչ որ պետք է։ Շնորհակալություն։ Լռություն։ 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 Պարոն Կոնջերյան, պարոն Կոնջերյան, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, ներողություն, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե, Տիկին Քյուրեղյան։ Տիկին Քյուրեղյան։ Հələ մի րոպե։ Մի րոպե։ Զուտ վարման կարգով, ուզում եմ մի բան հասկանամ, էլի։ Մի րոպե։ Վարման կարգով հարց ունեմ։ Նորմալ է, որ ամեն անգամ կամ բավականին հաճախակի ինչ որ նմանատիպ մի բան է լինում, վերածվում է ծեծ կրտուկի, փոխադարձ վիրավորանքի, եւ այլ, հետո մեր քաղաքացիները ասում են, որ ազգային ժողովը ոչինչ մակարդակի է իջել։ Զուտ վարման կար բովանդակությանը որևիցե մեկի տասացի չեմ արադառնում։ Սա նորմալ է համարում, ուզում եմ հասկանամ։ Եթե ոչ, մի րոպե էլի։ Եթե ոչ, ապա տեղից բղավելես, որնա։ Եթե ոչ, ապա տեղից խոսելը որնա։ Ես բոլորին եմ սա ասում։ Ես բոլորին եմ սա ասում։ Իսկ մի ասեք ես, որ կողմ նայեմ, էլի վերջացեք այդ տեղից խոսալը։ Խոսում եմ տեղից չխոսալու մասին, գնացել նստել եք, հետևը զրուցում եք, հետո ինձ ինձ ասում եք այն կողմ նայի։ Հələ եկեք ձեր տեղը նստեք։ Ասում եմ եկեք ձեր տեղը նստեք, չի լսվում, հեռու եք։ Չի կարելի տեղից բղավել։ Վարման կարգով եմ ասում, բովանդակությունը թողնում եմ ձեզ։ Վարման կարգով տեղից ոչ մեկ չի խոսում, ես կողմին եմ ասում։ Շնորհակալություն։ Վերադառնում ենք հարց ու պատասխանին օրենքով նախատեսված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի։